Համաճարակային իրավիճակը գնալով ծանրանում է, շտապօգնության խմբերն աշխատում են ծայրահեղ ծանրաբեռնվածությամբ, օրական սպասարկելով 2000-ից 3000 կանչ։ Ֆեյսբուքյան իրեջումը հազանգել է առողջապահության փոխնախարար Գևորգ Սիմոնյանը։ Ըստ փոխնախարարի, COVID-ով վարակված շուրջ 700 մարդ գտնվում է ծանր վիճակում, 125-ը ծայրահեղ ծանր, 53 մարդ էլ շնչում է թոքերի արհեստական օդափոխության սարքի օգնությամբ։ COVID-ով հիվանդներին սպասարկող խոշոր բուժկենտրոններից մեկը Երևանի Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցն է։ Բժիշկներն այստեղ աշխատում են գերլարված։ Հիվանդանոցի փոխտնօրեն Նաիրա Ստեփանյանն ասաց, անգամ COVID-ի թեթև դեպքերով իրենց մոտ ընդունվածների վիճակն արագ ծանրանում է և չեն կարողանում շնչել առանց սարքի։ Վերակենդանացման բաժանմունքում էլ ըստ փոխտնօրենի գրեթե բոլորը 60 տարեկանից ցածր են։ Գիտեք, դա դժվար է աշխատել, ամսի 30-ի դրությամբ մեր ռեանիմացիայում ընդամենը 172 տարեկան պացիենտ կար, մյուսները 60-ից ցածր էին։ Սա խոսում է ծանր երիտասարդ դեպքերի մասին, և այո, իրավիճակը լարված է և դառնում է մտահոգիչ։ Երկրում 14 հիվանդանոց մասնակի կամ ամբողջությամբ վերապրոֆիլավորվել են որպես COVID կենտրոններ, հատկացված 1798 մահճակալներից 1563-ը, այսինքն 87%-ն արդեն զբաղված է, տեղեկացնում է առողջապահության փոխնախարարը։ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի փոխտնօրենը նույնպես մտահոգված է, ռեանիմացիայում ընդամենը 2 ազատ մահճակալ ունեն, այն էլ միայն այս պահի դրությամբ։ Այս պահին իհարկե մեր հիվանդանոցում մենք ունենք 3 սոմատիկ պացիենտի տեղ և 2 ռեանիմացիոն պացիենտի տեղ, սակայն դա գուցե լինի ժամի խնդիր, որովհետև տեղերը ազատվելուն պես պացիենտները նույնպես ընդունվում են։ Յուրաքանչյուր բժիշկ COVID-ի հետ աշխատելով ինքը արդեն իրեն ուղղված զանգերից է զգում վիճակի ծանրացումը։ Մեզ ուղղված զանգերը ծանոթ հարազատ բարեկամ հիվանդանոցներ սկսել են կրկին շատանալ, և այդ յուրաքանչյուր զանգի տակ մի դեպք է, որը գնահատվում է ծանր և ծայրահեղ ծանր։ Ութեև փակ տարածքներում դիմակ կրելը դեռ պարտադիր է, այդուհանդերձ մեր տեսախցիկն արձանագրեց, որ հատկապես գեր ծանրաբեռնված հանրային տրանսպորտում հատուկ կենդ մարդիկ են դիմակ կրում, վերահսկողություն էլ չկար։ Ներողություն, դուք ինչու դիմակով չեք տրանսպորտ։ Ինչու դիմակ չեք դնում տրանսպորտում։ Դուք ինչու դիմակով չեք ներողություն։ Ինչու դիմակ չեք կրում։ Պատկերը նույնն էր նաև խանութներում, թեև բոլորի ապակիներին փակցված է մուտքը միայն դիմակով գրությունը, այդուհանդերձ հաճախորդներից զատ երբեմն նաև վաճառողներն էին առանց դիմակի։ Բայց ես ինչու դիմակ չեք դնում փակարացնում։ Դուք ինչու դիմակով չեք ներսում։ Դուք ինչու դիմակ չեք դնում ներսում։ Բայց ես դուք ինչու դիմակով չեք փակարացնում։ Ձեր ապակուն գրած է մուտքը միայն դիմակով և դիմակ չեք գրում։ Վերջին մեկ օրում Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 615-ով, բուժվածներինը 267-ով, գրանցվել է մահվան ևս 13 դեպք։ Բնակչության 9.24%-ն արդեն ստացել է պատվաստման առաջին դեղաչափը, 5.14%-ը երկրորդը։ Օրերս Հայաստան ներգրվեց ևս 15,000 դեղաչափ Սպուտնիկ V պատվաստանյութ, այն հասանելի կլինի միայն նրանց համար, որոնք արդեն ստացել են առաջին դեղաչափը և պատրաստվում են երկրորդին։ 18 տարեկան բարձր բոլոր քաղաքացիների համար առայժմ հասանելի է բրիտանա-շվեդական Աստրազենեկան և չինական Սինոֆարմը։ Առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ աշնանը Հայաստանում կլինեն նաև արդեն Pfizer, Johnson & Johnson և Novavax պատվաստանյութերը։